Խորանումի մեր բոլոր խոսքերն այսօր ուղղված են Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետ մայոր Հայկ Վահանի Թորոյանի։ Երևանի Իսակովի անվան թիվ 132 դպրոցում ապրիլյան պատերազմում զոհված Հայկ Թորոյանի ծննդյան օրն են նշում։ Նա այսօր կդառնար 34 տարեկան։ Հայկի հարազատ դպրոցում են նրա ծնողները, բարեկամները, ծառայակիցները։ Սպայի հայրը հիշում է որդու հետ անցկացրած ծննդյան վերջին հավաքույտները։ Նշել եք ընկերների շրջապատում ընդհանրում հարազատ։ Դա հավանաբար ելել է 12-14 թվականին։ Երբ ինքը կարողանում է արձակուրդը առիթով գալ տուն և նշել, մեր վերջին հանդիպումը եղել է փետրվարի 2-ին 16 թվականը, երբ ինքը տանն էր։ Մեծ մասամբ ծառայական վայրում ինքը նշել է այնտեղ, դեկտեմբերին 11-ին գիտեք, այնպես որ իր համար գրեթե տարբերությունը շատ մեծ չէր, որովհետև այնտեղ էլ էր իր համար մտերիմ և հարազատ միջավայր, առավել ևս տանը։ Հայկի ընտանիքին արդեն 4 տարի է այսօրը հրավիրում են դպրոց, միասին նշելու իրենց հերոսացած աշակերտի ծննդյան օրը։ Բայց ծնողների համար օրը սկսվում է Եռաբլուրից։ Այստեղ ապրիլյան պատերազմի մյուս զոհերի կողքին է հանգչում նրանց որդու Մարմինը։ Շիրմաքարին մայոր Հայկն է, շպիտը դեմքին։ Այդպես են նրան հիշում ընկերները։ Շատ խիզախ հումորով, հումորի զգացումը տեղը տղա էր, կոկիկ սպա, պարտաճանաչ, տարբերվում էր բոլորից, եթե օրինակ կանած լինեին մի քանի սպաներ ու Հայկին, ձեզ Հայկին ներկայացրած լինեին, միանգամից ինքը կտարբերվեր, դուք միանգամից կիմանայիք, որ սա Հայկն է։ Ծառայակիցը Հայկին տեսել է հենց նրա զոհվելու օրը, ապրիլի 2-ին, երբ վաղ առավոտյան եկել է ահազանգը, որ մարտական դիրքում թեժ մարտ է ընթանում, Հայկն իր վարորդի հետ անմիջապես դիրք է ճանապարհվել, զինամթերք տանելու։ Ինքը խոճապի չմատնվեց, ինքը նման պայերին ընդհանրապես խոճապի չէր մատնում, հակառակ կարելի էր նրան նայել և ավելի որպես սկսնակ զինծառայող զգալ, թե նման պայերին ինչպես պետք է պահի իրենց սպան։ Դիրքեր Հայկն այդպես էլ չի հասել։ Նա և վարորդը ճանապարհին հայտնվել են թշնամու դիվերսիոն խմբի կողմից շրջափակման մեջ, կռվել ու զոհվել անհավասար մարտում։ Հայկ Թորոյանն այդ ժամանակ 30 տարեկան էր։